Նախ ռեպլիկի կարգով Տիկին Խամանյանը երբ որ լուսանկարացույց տվեց, ակնհայտ ներկայացվեց, որ ծնողի ցանկությամբ է դա արել։ Խոսքը մահացած երիտասարդի մասին է։ Ինչ վերաբերում է քննիչների լուսանկարին, դրանք հրապարակված են քննչական կոմիտեի կայքում, հետևաբար վաղուց հանրային են, եւ մեկ հիշեցում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավորը գործում է իր խղճով եւ համոզմունքով համաձայն սահմանադրության եւ ինքն է ընտրում գործողությունների տակտիկան։ Հիմա իմ հարցը, պարոն Պողոսյան, կառավարությունը 2.8 միլիոն դոլարի վարկ է վերցրել, որպեսզի ներդրվի էլեկտրոնային նախաքննության համակարգը։ Այդ համակարգը մինչև հիմա չի գործում։ Ես ուզում եմ հասկանալ այդ վարկի ծախսելու արդյունավետությունը եւ որքան ինչ խոչընդոտներ կան, որ էլեկտրոնային նախաքննության համակարգը չի ներդրվում։ Սա առաջին հարցս։ Երկրորդը 2024 թվականի նոյեմբերին, երբ որ դուք պիտի նշանակվեիք քննչական կոմիտեի ղեկավար, Նիկոլ Փաշինյանը այսպիսի հայտարարություն արեց. կան կոռուպցիոն գործարքների առնչությամբ տեղեկություններ, որոնք պիտի ստուգվեն եւս մեկ անգամ, որից հետո ես իմ որոշումը կկայացնեմ։ Դրանից հետո որևէ հայտարարություն, որևէ տեղեկություն մենք չիմացանք, թե դուք ինչ կոռուպցիոն գործարքների մեջ եք եղել, ինչ տեղեկություն էր ճշտում վարչապետը եւ ինչ հանգուցալուծում է ունեցել այդ գործը։ Գիտեք, այս պատմությունը մի քիչ նման էր այն իրավիճակին, երբ որ Հայաստանում կար մի նախագահ Արմեն Սարգսյան անունով, որի վերաբերյալ եւս Նիկոլ Փաշինյանը կասկածներ ուներ եւ մենք եւս, հանրությունը եւս, նրա քաղաքացիության մասով եւ մի օր Նիկոլ Փաշինյանը իր հետ հանդիպեց, ասաց ես ամեն ինչ տեսել եմ, նորմալ է, ու նախագահը շարունակեց աշխատել։ Որոշ ժամանակ հետո այդ նախագահը փախավ երկրից։ Մեկ է գնաց ուրիշ երկրից, գրեց հրաժարականի դիմում։ Հիմա այս նախադեպը մեր աչքի առաջ ունենալով, ես ուզում եմ հասկանալ, ինչ պարզվեց այն կոռուպցիոն գործարքներից, որի մասին խոսում էր Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Եվ մի ենթահարց ես հիշում եմ ոչ վաղ անցյալում, կարծեմ այդ ժամանակ հենց դուք էիք նաև Շիրակի դատախազությունում աշխատում, մի այսպիսի սկանդալ պայթեց այդ դատախազությունում, որ մի շարք դատախազներ տարբեր շորթման եղանակներով, տարբեր գործարարներից գումարներ էին վերցրել։ Այն ժամանակ հիշում եմ, լրագրողական անցյալով հիմա փորձում վերհիշել, հիշում եմ, որ այն ժամանակ դատախազությունը կամ գուցե նաև քննչականը արգրավեց այդ գործող դատախազների համակարգիչները եւ Նիկոլ Փաշինյանի բառապաշարով ասած նրանց պարկեցրեց ասֆալտին։ Հետո այդ գործի մասին անկեղծ ասած չգիտեմ ինչ տեղեկություն կա։ Հաշվի առնելով, որ դուք Շիրակի մարզի դատախազ եք եղել, ուզում եմ իմանալ ձեր առնչությունը այս գործին եւ տեղեկություն տաք, օրինակ այդ գործը ինչով ավարտվեց։ Շնորհակալություն։ Տիկին Թովմասյան, ճիշտ ասած, ես Շիրակի մարզի դատախազը չեմ եղել։ Շիրակի մարզի դատախազը, Շիրակի մարզի դատախազ, դատախազի տեղակալներ, դատախազության դատախազներ եւ ավագ դատախազներ։ Դուք ոչ թե մարզային դատախազ, այլ Շիրակի մարզի դատախազության դատախազ։ Դրանք տարբեր պաշտոններ են։ Մարզի դատախազը դա կառուցվածքային ստորաբաժանման ղեկավարն է։ Ես եղել եմ նախ 2013-ից 17 թվականները, ժամանակահատվածը իմ կենսագրության մեջ հրապարակված է, եղել եմ նախ դատախազության ավագ դատախազ, հետո որոշ ժամանակ Շիրակի մարզի դատախազի տեղակալ եմ հանդիսացել։ Տիկին Թովմասյան, ճիշտ ասած, որ շորթում տեղի ունեցած լինի այդ ժամանակահատվածում դատախազների, անկեղծ ասած, այտենց դեպք հաստատ այդ օրոք չի եղել, որ ինչ-որ դատախազները շորթ են եւ այլն, ենթադրում եմ, որ դրան համապատասխան քրեիրավական գնահատականներ տրված կլինեին։ Միգուցե այլ ժամանակահատվածի մասին է, ես այսքանը կարող եմ ասել, սա մեկ, այսինքն այս ժամանակահատվածում թեկուզ ոչ այլ դատախազների մասնակցությամբ սենց դեպքի, սենց միջադեպի, որ շորթման ինչ-որ գումարներ եւ այլն, սենց դեպքի մասին չեմ էլ լսել։ Ինչ վերաբերվում է, ես վերջից կամ, հա, կոռուպցիոն գործարքների հետ կապված, նախ Տիկին Թովմասյան, ես օրինակ ինքս կոռեկտ չեմ համարում անկեղծ, որ ես ինքս հերքեմ, օրինակ չգիտեմ, ինչ-որ թեկուզ ասեկոսներ, ես ինքս կանգնեմ, ասեմ, չգիտեմ, հերքեմ, սա կարծում եմ, սա կոռեկտ չի, ես որպես իրավաբան ընդհանրապես, որպես իրավաբան կարող եմ ասել, որ որպես
որևիցե քրեական վարույթով, թեկուզ կասկածով եւ այլն, չեմ անցել, որևիցե քրեական վարույթով։ Նման թեկուզ հարցաքննված լինեմ ԲԿ-ի կարգավիճակում կամ պարզապես չգիտեմ ինչի մասին է խոսքը, բայց ես հաստատապես կարող եմ պնդել, որ ես նաև այդ հարցը, որքան հիշում եմ, ինձ մի անգամ տվեցին այդ հարցը, վերահաստատում եմ, որ ես իմ ամբողջ կյանքը եւ ներկայումս առաջնային խնդիրը հենց կոռուպցիայի դեմ պայքարն է եւ հավաստիացնում եմ, որ որևիցե տեսակի կոռուպցիոն գործարքների, հովանավորության կամ այլ տեսակի թեկուզ զանցանքների հետ կապված առողջություն չեմ ունեցել եւ չեմ ունենալու։ Ինչ վերաբերվում է նշված դուք նշեցիք, որ հարցազրույցի ժամանակ նման միտք, անկեղծ ասած տեղյակ չեմ ինչի մասին է խոսքը։ Դրա համար նույնիսկ մոտավորապես չեմ կարող ասել, թե ինչին է վերաբերվում, այսքան է ինձ թվում է այս մասով։ Էլեկտրոնային նախաքննության հետ կապված Տիկին Թոմասյան, ենթադրում եմ դուք քրեական վարույթի արկայության մասին հարցրեցիք, թե մրցույթի հետ կապված, ճիշտ ասած չհասկացա։ Ճիշտ ասած չեմ կարող այդ հարցին պատասխանել Տիկին Թոմասյան, ես կարող եմ պատասխաններ տալ կոնկրետ քրեական վարույթներին վերաբերող հարցերով, այս մասով չեմ կարող ասել։ Եթե ձեզ հետաքրքրում է, միգուցե գրավոր մեկ փորձենք, բայց այս մասով ոնց որ տեխնիկական կոմիտեն տենց անելիք էլ չունի էլի։ Հա, ճիշտ ասած տարակուսելի, այո, պարոն Վարդանյան, տարակուսելի է, որ ձեր համակարգում պիտի ներդրվի էլեկտրոնային նախաքննության համակարգը, բայց դուք տեղեկություն չունեք, թե 8.2 միլիոն դոլար վարկը ոնց է համակարգը ընդհանուր է, մեր համակարգում չի։ Հա, բայց դե դուք տեղերով եք, այսինքն առնվազն դուք պետք է տեղյակ լինեք, որովհետև այդ վաղուց պիտի այդ ծրագիրը գործարկված լիներ։ Սրանք պաշտոնական տվյալներն են, որոնք որ համացանցում բաց են եւ ես տվյալներին տիրապետում եմ բաց աղբյուրներից։ Ինչ վերաբերում է, ասում եք, ենթադրում եմ, որ ասում եք, որ վարչապետի հարցազրույցը չեք կարդացել, հարցազրույց չէր կարծեմ, ինչ որ հենց հատուկ ձեր համար կամ հրապարակում էր, կամ Facebook-յան ինչ որ գրառում էր, այնուամենայնիվ հատուկ ձեզ համար արված էր եւ դրա համար շատ հետաքրքիր է այդ կոռուպցիոն գործարքները, ինչ կոռուպցիոն գործարքներ էին, ինչ ճշտեց վարչապետը եւ տարակուսելի է, որ ձեր հետ այդպիսի խոսակցություն չի եղել, ինքը ձեզ հարց չի տվել ու դուք ասում եք, ես չգիտեմ ինչի մասին է խոսքը։ Ես ուրախ եմ, որ դուք կոռուպցիայի դեմ պայքարի անխոնջ մարտիկ եք, բայց այնուամենայնիվ երկրորդելով գործընկերոջս 590,000 դոլարը որ տարան քննչական կոմիտեից։ Պարոն Պողոսյան, 11,000 դոլար այդ ճանապարհին կորել է։ Կուզեմ այդ 11,000 դոլարի մասին խոսեք, էլի ինչ ա եղել, որովհետև հետ են բերել կամ հետ են գտել այդքանը 11,000 դոլարի պակասուրդը անհասկանալի է մնում։ Եվ այնուամենայնիվ, ես ուզում եմ ձեզ ասել, որ եթե ձեր անձի վերաբերվող որևէ տեղեկություն է, ամենևին կոռեկտության սահմանափակում չկա, որ դուք հերքեք։ Ասում եք կոռեկտ չի, որ ես հերքեմ ինչ-որ բան, որը ինձ է վերաբերվում։ Չէ, կոռեկտ է, որ դուք հերքեք, եթե ինչ-որ բան կա հերքելու։ Հետևաբար, ես այնուամենայնիվ ձեզ հորդորում եմ, դուք հրապարակային տեղեկություն տաք, այդ թվում եւ ձեզ հետ SMS հաղորդակցության մեջ գտնվող վարչապետի հետ, խոսելու արդյունքում, թե ինչ էր կատարվում ձեր շուրջ, ինչի վրա աչք փակեց Նիկոլ Փաշինյանը կամ գուցե աչք չփակեց, դուք իսկապես շատ մաքուր եք, բայց այդ հարցը հանրության շրջանում մնացել է։ Եթե քննչական կոմիտեի ղեկավար է նշանակվել մարդ, որը կասկածվել է կոռուպցիոն գործարքների մեջ, իմ համար առնվազն հարց առաջանալու էլի, բա դուք ո՞նց եք հետո պայքարելու կոռուպցիայի դեմ, որքան էլ որ դուք ունեք ազնիվ մղումներ։ Այնուամենայնիվ այդ հարցը համարեք, որ բաց է եւ այդ հարցի պատասխանը պիտի հնչի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Թոմասյան։ Առանց սահմանափակելու որևիցե պատգամավորի հարց տալու իրավունքը որևիցե թեմայի շուրջ, բայց այդուհանդերձ չմոռանանք, որ բյուջեի կատարողական են քննարկում, էլի։ Հա, չէ, պարզապես ասում եմ, չէ, առանց սահմանափակելու Տիկին Թոմասյան, պարզապես խնդրեմ պարոն Պողոսյան։ Տիկին Թոմասյան, կրկնեմ, ես ոչ թե կոռեկտ չեմ համարում հերքել, ես նշեցի, որ ես ինքս հերքում եմ որևիցե տեսակի նման երևույթների հետ իմ առնչությունը։ Դա
ոչ միայն ես ասենց տեսախցիկների առջև եմ ասել, դա ինձ ճանաչող բոլոր մարդիկ գիտեն այդ մասին։ Ինձ համար այդ երևույթները անհանդուրժելի, աններելի է եւ դա, եթե դուք չեք ճանաչում, ժամանակը ցույց կտա, որ դա ոչ միայն խոսքով է, այլ նաև գործով է։ Ես հերքում եմ, բայց դուք ասում եք հերքեք, ես չգիտեմ ինչի մասին է խոսքը։ Ես ճշտելու անհրաժեշտություն չունեմ, ընդհանրապես ճշտելու անհրաժեշտություն չունեմ։ Ես նշեմ մի հանգամանք, քննչական կոմիտեի նախագահան երբ որ նշանակվում է, ես ոչ միայն քննչական կոմիտեի, դրանց առաջ ես զբաղեցրել եմ գլխավոր դատախազի տեղակալի պաշտոնը։ Դրանց առաջ զբաղեցրել եմ ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտի պետի պաշտոնը։ Դուք ո՞նց եք պատկերացնում այս պաշտոններում նշանակվի մի անձ, որը որևիցե կերպ ինչ-որ կարող է առնչություն ունենալ ձեր մատնանշված տենց երևույթների հետ։ Բացի դա, վերջը բարևարկություն ենք անցել։ Մենք ունենք նաև բարևարկության այդ հարցաթերթիկը լրացրել ենք, ըստ էության ստուգվել է ամեն ինչ։ Կարծում եմ սրանով ես այլ ավելացնելու ոչինչ չունեմ եւ նշեցի, որ որևիցե տեսակի վարույթով ես չեմ առնչվել։ Հիմա գիտեք ինչն է այստեղ խնդիրը, Տիկին Թովմասյան, մամուլում տարբեր հրապարակումներ են կատարվում, այդ թվում նաև որոշակի հրապարակումներ, որոնք որ օբյեկտիվ իրականության հետ աղերս չունեն։ Ոչ միայն աղերս չունեն, այլ նաև որոշակի ես նկատել եմ որոշակի թիրախավորված, օրինակ, հրապարակումներ։ Գիտեք ինչ, հիմա դա ներկայացնել որպես վերջին ճշմարտություն, Տիկին Թովմասյան, կարծում եմ լուրջ չի, էլի։ Ես սրանով Պարոն Պողոսյան, ես ուղիղ վարչապետին ցիտեցի։ Եկեք չշեղենք էլի թեման։ Ուղիղ վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքերը մեջ բերեց։ Էլ կար, չէ, հրապարակումներ։ Դե վարչապետը արտահայտվել է մամուլ, բայց ես վարչապետի խոսքն եմ։ Տիկին Թովմասյան, հարգելի գործընկերներ, մենք ընդհանրապես 1 ժամ ունենք, դեռ 3 զեկույցել պետք է լսենք։ Էլի սահմանափակում չի, ուրախ եմ, որ մեր ընդդիմադիր գործընկերները վերադարձել են, բայց հարց պատասխան, արձագանք, պատասխան։ Անվարտան վերջի հարցն էլ, որ հնչեց $11,000 հետ կապված, Տիկին Թովմասյան, վարույթը գտնվում է հակակոռուպցիոն կոմիտեում, այդ հարցերը խնդրում եմ, հակակոռուպցիոն կոմիտեին տվեք, այնտեղ այդ հարցին կպարզաբանեն, բայց այլ ավելացնելու չունեմ, վարույթ իրականացնող մարմինը մենք չենք, ես նախապատմությունը մինչև ներկայացնելը, այդ թվում նաև հանցագործության դեպքի հետ կապված, բացահայտման հետ կապված եւ հանցակատարած անձանց մեկի բացահայտման ինքնության հետ կապված մեր աշխատանքը ներկայացրեցի, որի հետ Տիկին Խամոյանը չհամաձայնվեց։ Այսքանը